Փարտերս Արամիդեն հայաստանի վեդական հերոստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է Այսօր եթերով ապրիլի 7-ին յենթատերիալ քիմիական հարցակումներով մասին Երևանի մեծ քշարոնակվին իմտայլ նախաձեռնության փոխի ցույցերը Մարիա Զախարովա ծուրյացիները արևելյան ղոթայի մեջ հայտնաբերած են կերմանական քլորի բարոնագիչներ եւ սալիսպրիի մեջ արդադրված զախաձին ռումփեր Պուտինը բادرաստեհի տրամփի հետ հանդիպման Լավրով Հուսերմարտի Եվրոպայ արաշնության առաջին հայ ASCII մարզիկը մեդալ նվաճած է։ Օրսեինովա մadouիցը գշարունագենը բաստելսուրիո վրա միջազգային տաշնագիտներու հարվածներու իրավասության անօրոշության։ Այնտեղ գսվի շարք մահացու քիմիական հարցակումներ իրականացվա ձեն Թումայդարածքին 2008 թվականի ապրիլի 7-ին շապատօրը գսորայդ և գկնահադենք բարձր մագարտագի վստահությամբ, որ ադոնկ վարչագարքի ըrazներն են։ 2017 թվականի ապրիլի 7-ը սուրյական վարչագարկը բազմաբատկած է քիմիագան Զենքերուև Թունաբորնյյտերու օկտակորձում իր ռազմական գործողություներուն ընթացքին։ Ֆրանսան ուրեմն գտնահադե առանց որևէ գասկադի, որ քիմիագան քրոհ դեղի ունեցածաձե Թումայ քաղաքացիներուն վրա 2018 թվականի ապրիլի 7-ին, եւ որ կոյություն ունի մեկ այլ ճշմարիտ տեսություն։ Պատիանգը, որ իրականացված է Սուրիական փանագի ուժերը կործողությունը համընդհանուր գրողով Արևելյան Ղութայի վրա։ Ըստ արեմդյան Հայաստանի աշկային խորհրդի նախակա Արմենակ Աբրահամյանի, այս զégուցակիրը ցույցի դար ֆրանսայ ղարավարության ներգրավցնելու համար որևէ աբացույց, թե Սուրիական վարչակարգն է գանկնած դումայի վրա ապրիլի 7-ին քիմիական գրողի ագունքներուն։ Այնքանով որքանով այդ հարցագումը դեղի ունեցածել լա իրաբես քիմիական նյութերու օգտագործմամբ Ոստի հարգեցույցալ շոշափելի աբացույց։ Ահա թե ինչու ես քաղաքացիական հանրություն կհերավիրեմ, որբեսի այս զégույցը գարթալով իր դարձից է վavor հայդար է հայդարարadze արեմադյան հայաստանի աշկային խորրտի նախակահ։ Արդեն 8-րդ օրն է որ Երևանի մեջ աշկային ժողովի պատկամավորնի գոլփաշինյանիկ հեղավորությամբ գշարունակվի Սերժ Սարկեսյանի վարչապետը լալուն թեմցույցերը։ Տուտարանները բար փերապար փողոցներ գփագեն, գարկելափագեն, գարավարական շենքերը քայլերթով գանցնին փողոցներով գգանկնին pedagan հաստատություներում օդ։ Ռուսյա արդակին կորձոս նախարարության խոսնակ Մարիա Զախարովան, մամլոասուլիսի մժամանակ Հայդարարաձե։ Աստիճանաբար ավելի ու ավելի շատ աբացույցներ գառաչանան, որ ոչ ոչ քիմիական գրող դեղի ունեցած է, թումայի վրասուրիական իշխանություններուն գոմե։ Անջամուն երբ քիմիական զենքերը արկիլոգազմագերբության портаկետները սկսած են ուսումնասիրել խաղակը նոր հավաստայացումներ դրված են որ այդ ընդհանուրial քիմիական հրոհը բարձաբես խաղը եւ լույս ներատվական սատրանք ըեղած է հայդարարած է զախարովան ծորական կարավարական ուջերը հայտնաբերած են քլորի բարունագիչներ այդ ահավոր քիմիական զենքերը փոխադրված են ժերմանիայեն որոնց ճարքին նաեւ ձխադին ռումփեր որոնք Արդա Թրամփն, Սալիսբիի քաղաքայդարара Ռուսաստանի Արդաքին գործոս նախարարության խոսնակը։ Ռուսաստանի տասնության Արդաքին քաղաքական դեսցության ղեկավար Սերգեյ Լավրովը նշաձևու Ռուսաստանի տասնության նախագահ Վլադիմիր Պուտինը բادرստ էր ամերիկացի գործընկեր Դոնալդ Թրամփին հետ հանդիպման։ Հայտնի է որ ավելի շուտ Թրամփն ու Պուտինը հերախոսազրույց ունեցած են, որun ժամանակ կննարկած են հանդիպման հնարավորությունը։ Նախագահ Պուտինը բادرստ է նման հանդիպման։ Ավելի շուտ Ժելավրովը մանրամասնելով որ հանդիպման նախապատրաստական աշխատանքները դակավին չեն սկսված։ Բացի այդ Ռուսաստանի տասնության արտգործնախարարն ընդգծadze, որ այդ հերախոսազերույցեն հետո Թրամփը քանի մ անգամ Թետուիտերիան քարառումներով թեյելույթներու ժամանակ ճեշտա Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունենալու իր ցանկությամասին։ Արցահայերենի ժամանակ Լավրովը նաև ըսած է, որ Փութինն ու Թրամփը, ինչպես նաև երկու երկու այն զինվորականները 100%-ով ցույց են տար Մոսկվայի ու Վաշինգտոնի միջև զինվաստի մագյութুনা։ Երևանի մեջ ընթացող Սուսերմարտի մինչև 23 տարեկաններու ยุրոպայարընչության առաջին հայ ASCII մարզիկը մեդալ նվաճած է։ Անը Ֆրանսայի դրասուսերցեվի հավաքականի գազմին ընդգծված Ժին Ֆիլիպ Պադրիկ Արզումանյանն է, ով արդա թե մեդալագիր դարձած է։ Արձմանյանը խոստովանած է որ իրեն համար հայրենիքի մեջ հաղթելը երազանք եղած է։ Բաբերս եղած են արեմդյան Հայաստանեն, նահադակված են ցեղասպանության ժամանակ։ Առաջին անգամն է որ Հայաստանի մեջ եմ, իսկապես հրաշալի զգացողություններ ունիմ։ Չէ՞ որ սա հայրենիքս է։ Ադորմասին արձմանյանն ասած է ยุโรปայի առաջնության մամուլի ձարայության։ Այսօրվա համար այսքանը։ Մնացեք խաղաղությամբ։